Քորյան երեք միջադեպ տեղի ունեցավ ազգային ժողովի նիստերի դահլիճում եւ լսում էինք, որ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը դիմելով ձեզ ասում էր Նարեկ հանգիստ, հանգստացրեք Նարեկին, ինչ էիք անում դուք, որ բանը հասել էր նրան, որ ազգային ժողովի նախագահը զգուշացնում էր ձեզ։ Ճիշտ ասած, արտարոց ոչ մի բան, որպես այդպեսի, ուղղակի խանգարում էին իմ ֆրակցիայի ղեկավարին խոսել։ Ընդհանրապես ասում էի, թող այդ մարդն հանգիստ խոսի, այլ որպես այդպեսին այլ բան չեմ ասում։ Ասում էիք, թե ինչ-որ գործողությունների էիք փորձում դիմել։ Իհարկե ոչ մի գործողություն չեմ փորձել դիմել, քանի որ տեսախցիկները ֆիքսել են, այնքան որ ուզում էի մոտենայի ասեի, բայց քանի որ ազգային ժողովի նախագահն ասավ, որ նստեք ձեր տեղը, ես կարգորենքով լսեցի նախագահի օրդորը։ Ինչու է ազգային ժողովի նիստերի դահլիճում նման միջադեպեր տեղի ունենում, ի վերջո ասում են, մենք ժողովուրդը ասում է, մենք այդ պատգամավորներին չենք գործողել խորհրդարան, որ վեճերի ականատես լինենք։ Այդ նույնիշ, որ դուք եք ասում, ես իմ նախորդած ելույթում դրա մասին խոսել եմ, որ ժողովուրդը մեզ չի ուղարկել այստեղ վիճելու, բայց ուղարկել է այստեղ բանավիճելու։ Ու տեսեք, հիմա բոլորս էլ մարդ ենք, բոլորս էլ կարանք ինչ-որ բանից նեղվենք, բայց պետք չի տեղից խոսալ, պետք չի տեղից խանգարել բանախոսին, և դրա համար երեկա միջադեպը դրանից տեղի ունեցավ, նախ որի համար ես ուզենամ ներողություն խնդրել Հայաստանի Հանրապետության քաղաքացուց և իմ տեղը, և դիմադիր մեր գործընկերների տեղը, ովքեր տեղից բղավում էին կամ չգիտեմ ինչ-որ բան էին անում, այո, մենք եկել ենք այստեղ աշխատել, ունենք բազմաթիվ խնդիրներ և պատրաստվում ենք առաջիկա նիստերում դրա լուծումներ։ Պարոն Գրիգորյան, ձեր նախորդ ելույթներից մեկի ժամանակ, երկու օր առաջ տեղ ունեցած ելույթում դուք նշեցիք, որ գյուղացին մնացել է մենակ, ինչ առումով է գյուղացին մենակ մնացել, և ձեր դուք եք հիմա իշխանությանով, ինչու եք գյուղացին մենակ թողել։ Նկատի ունեի, մենակ մնացել է առանց ազգային ժողովի, առանց նոր օրենքների ընդունման, որպեսզի գյուղացու օգտատերվածնի, այո, գյուղացին ունի խնդիր, կաթի գինը ահավոր էժան է, որի համար ես այս պահին փորձում եմ եզրեր գտնել, ինչ օրենքի նախանգիծ կարելի է բերել, որպեսզի գյուղացու մթերվող կաթը թանկանա, որպեսզի անասունների սպան տեղը չունենա, վաղ մյուս օր կաթի դեֆիցիտ չունենանք, խոտի արժեքը շատ թանկ է, բոլորն էլ գիտեմ, որ ես ապրում եմ գյուղում, գնում եմ գյուղ, հետ եմ գալիս, ամեն օր շփվում եմ ժողովրդի հետ, այս ամբողջ ասածիս իմաստը։ Գեղարքունիքում հիմա արոտավայրերի խնդիր կա, գյուղացիներն ասում են, որ հիմա տնամերձ տարածքներում են այդ արոտը կազմակերպում, բայց ասում են շուտով սպառվելու է խոտը, և չեն կարողանալու արդեն տանեն այն տարածքները, որոնք հիմա արդեն կամ վտանգավոր են կամ անցել են թշնամուն։ Այս խնդիրը ոնց արդյունք։ Ճիշտ ասած, Գեղարքունիքի մարզում և Հայաստանի շատ մարզերում այս տարի երաշտ է, որպես այդպիսին խոտի դեֆիցիտ ունենք, այո, բայց դա այլ բաներով պայմանավորված չէ, քան օրինակ երաշտով, որը անցած տարի էլ կար և այս տարի էլ, հիմա հիմա կա ինչ-որ նախագծեր, այդ ածիկի աճեսման և այլն, այսինքն մենք էլ այստեղ օրենքի նախագծերով պետք է մտածենք այդ հարցերը լուծելու մասին։ Բայց կան չէ արոտավայրեր, որոնք անցել են թշնամուն։ Դե հիմա ես օրինակ այդ մասով չեմ խոսի ընդհանրապես, ես գրեթե շաբաթվա մի քանի օրը այդ տեղերում եմ, որտեղ դուք տշում եք, բայց ամենայն դեպս այդ մասին ոչինչ չեմ խոսելու, քանի որ չեմ ուզում եթերով ինչ-որ բաներ ասել, ինչ-որ բաներ խոսել, որը դա… Որ մոռացության մատնվեմ։ Ոչ, իհարկե մոռացության չմատնվեմ, բայց դա կարող է վնասել մեր պետությանն ու պետականությանը։ Եվ պարոն Գրիգորյան, դուք նշում եք, որ անընդհատ գյուղ եք, գյուղից եք և գյուղ եք գնում գալիս։ Ապրում գյուղում, Նորադուսում։ Եվ հիմա պետությունը ձեզ դրա համար 250 000 դրամ է տալու, որ դուք գնաք… Պետությունը ինձ համար տալիս է նախատեսված 100 000 դրամի չափով տան վարձ, որից չեմ օգտվում, ուղղակիորեն չեմ օգտվում ու միշտ տվել է, չեմ օգտվել դրանից, ազգային ժողով պատգամավոր դառնալուց հետո
ամենայն դեպս իմ պարտոնոր դառնալուց հետո պարքեատրում որպես այդպեսին չի եղել եւ 250 դրամ 250000 դրամ դեռ չեմ ստացել, չգիտեմ մարտից կստանանք։ Եպ, մարտից։ Չէ, չգիտեմ։ Երկրորդ նստարանը։ Հա, մի խոսքով, ինչ վերաբերում է իմ ստացած 470000 դրամին, որից մոտապես 200000-ը գնում եմ մենակի գնալ գալուն, բայց ես էլ եմ ասում չեմ գալու Երևան ապրեմ, որովհետև ես գյուղից, ռայոնից, մարզից ընդդված պատգամավոր եմ, գիտի ապրեմ մարզում։